Մենք բոլորս գիտենք, որ Հայաստանում մեծ էպիդեմիա է նարկոտիկների։ Արդեն նարկոտիկները տարածվում են դպրոցներում, համալսարաններում, անգամ որոշ տեղեկություններ կան, որ բանակում անչափահասների միջև, 16-17 տարեկանների միջև, ուսանողների միջև, դա մեծ աղետ է։ Եվ ես գիտեմ, որ որոշ գործողություններ ձեռնարկվում են և որոշ պայքար գնում է մեր օրինապահպանական օրգանների կողմից, բայց իհարկե դա պետք է շատ ավելի ինտենսիվ ձևով անցկացնել։ Սա մեծ աղետ է, փաստորեն սա մի գործողություն է, որը կարող է բերել մեր ազգի վախճանին, մեր երիտասարդությանը ոչնչացնում են, մեր հասարակությանը թմրացնում են բառացի ձևով։ Ես, այո, խնդրեմ։ Ես ուզում եմ հասկանալ, բարձր, ես ամեն ինչում, այսինքն վերջին շրջանում հայտարարությունները ավելի հաճախ են արվում, որ X քանակի ներկայումը Հայաստան, ներմուծումը Հայաստան։ Իշխանություններն այստեղ որևիցե դերակատարություն ունեն, թե չունեն։ Ես չեմ կարող այդպեսի բան ասել, ես այդպեսի հաստեր չունեմ, բայց լավ կլիներ, որ իհարկե շատ ավելի կտրուկ ձևով պայքար գնար այս երևույթի դեմ։ Դա ես ասեմ, այո, բոլորս գիտենք, որ տարածված է ամենտեղ սա տարածվում է, և համացանցում, և դպրոցներում, և համալսարաններում, և այլն։ Խնդրեմ, հասկանում եմ։ Սովորաբար, այսպես հետ հեղափոխական շրջանում տարբեր երկրները մարզանագրվում են և խաղամոլության աճի քննարկման, այդ նույն միտումը Հայաստանում ունենում է։ Դե որոշ մարդիկ, որոշ հասարակություններ լիբերալիզմը ընդունում են որպես հենց այդ թմրամոլության, այդ որոշ ինչ-որ հայճույքի, նրանք հասկանում են լիբերալիզմը որպես մի աշխարհ, որտեղ ամեն ինչը հիմնված է հայճույքի վրա, և իհարկե գնում է դա դեպի խաղամոլություն, թմրամոլություն, բարեր, կլուբեր և այլն և այլն։ Եվ ցավոք սրտի, այո, այդ ճանապարհով գնում ենք նաև մենք։ Վրաստանում սարսափելի էպիդեմիա է, մեր հարևան երկրում Վրաստանում սարսափելի էպիդեմիա է նարկոզիկների, և մեր մոտ էլ տեսնում եք, ըստ պաշտոնական թվերի 95%-ով աճել է նարկոզիկների օգտագործումը Հայաստանում, և 1500-ից մինչև 3000 տարբեր Telegram կանալներ կան, որտեղ վաճառվում են նարկոզիկները։